Տաթև Աբրամյանի տեսանյութը վերնագրել ենք փորձը, փորձանքը։ Գնդակային կողմից փոխանցումը գալիս է, երեխայի գլխավերևով երեխան գնդակը բացա գալիս։ Ձեռքը գնդակին պարզած, ժպիտը դեմքին 15-ամյա Դավիթը հանկարծամահեր եղել։ Մտածել էին ինքնազգացողությունը վատացել է, առաջին օգնությունն են ցուցաբերել, ինքը ընդհանրապես ոչ մի արձագանք, ոչ աչքերը բացեց։ Ուսուցիչները գյուղի բժշկուհին Բուժքույրը տեղ հասած շտապօգնությունն անգամ դեռահասի կյանքը փրկելու համար ոչինչ անել չեն կարողացել։ Դավիթ Ռաֆայելյանը սովորում էր Նոր Երզնկայի միջնակարգ դպրոցում։ Այստեղ աշակերտներից մինչև վարչակազմ դեռ շփոթված են։ Այդպես էլ չեն հասկանում, թե ինչը կարող է լինել դեռահասի մահվան պատճառը։ Տեսախցիկի առաջ խոսելու ուժ փող տնօրենը չունի, տղայի մասին խոսելիս հուզմունքը զսպել դեռ չի կարողանում։ Մենք մինչև հիմա ոչքի չենք գալի։ Մենք մի ամբողջ շաբաթ զանգ չենք խփել։ Մի ամբողջ շաբաթ է դալիճի դուռը չի բացվել։ Դպրոցում պատմում են, որ Դավիթը միշտ ակտիվ է եղել, լավ է սովորել, անգամ օլիմպիադաների մասնակից է եղել։ ԴՏ բժշկական փորձակնությունը կպարզի, թե ինչն է եղել մահվան իրական պատճառը։ Քնչական կոմիտեից միայն հայտնել են, որ արտաքին զնությամբ պատանու մոտ մարմնական վնասվածքներ չեն հայտնաբերվել։ Հանկարծամահության հասով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Համացանցում շրջանառվող լուրերն այն մասին, թե տղան էներգետիկ ըմպելիքներ շատ է օգտագործել, դպրոցում ոչ հաստատում են, ոչ էլ հերքում։ Դերակցա շրջանում երբեք շատ են օգտագործում, ամեն ինչ կարողատես կապում են, բայց մենք չենք տեսել։ Առուցի բաժինը ցնողների վրա է, որտեղ ցնողները իրենք պետք է վերահսկեն, թույլ չտան, որ երեխաները չօգտվեն նման արտադրատեսակներից։ Այս դեպքից 10 օր առաջ էլ Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնում ընդհատվել է 11 աղջկա կյանքը։ Անհայտ հանգամանքներում նա Վեդիի թիվ 2 դպրոցի աստիճաններից էր ընկել, Վահան Զատիկյանի անվան թիվ 90 դպրոցում էլ 13-ամյա աշակերտուհին էր կազմակերպած միջոցառման ժամանակ հենց բեմի վրա հանկարծամահ եղել։ Երկու դեպքում էլ ուսուցիչները վստահ են, որ աշակերտները առողջական խնդիրներ չեն ունեցել։ Դա օրինակ պատահականություն է, թե հիմնապաճառներ ունեցող դեպքերի արդյունք են արձանագրված մահերը, մնում է անհայտ։ Փաստնային է, սակայն, որ վերջին 5 ամսում դպրոցներում 3 դեռահասի մահ է արձանագրվել։ Եթե մահանում է երեխա, կապչյունի դա հիվանդության հետևանքով է, հանկարծամահության հետևանքով է։ Միջազգային նորմերը պահանջում են, որ դրանից կատարվեն համապատասխան եզրահանգումներ եւ այն պատճառ պայմանները, որոնք որ նպաստել են այդ մահվան առաջացման, հանգեցնեն համապատասխան վերանայման թե պրակտիկայի, թե օրենսդրության, թե նաեւ գործելաոճի։ Իսկ թե ինչից են մահացել 3 դեռահասները, պարզ կդառնա հիմնավորու առավել հավաստի դատաբժշկական փորձակնությունից հետո։ Քնչական կոմիտեից Սուրանկյանը հայտնեցին, որ այդ եզրակացությունները դեռ պատրաստ չեն։ Ըստ անչափահասների իրավունքների պաշտպանության միջազգային փորձագետի, աշակերտների մահվան պատճառները կարող են տարբեր լինել՝ թմրանյութերի, էներգետիկների գործածումից մինչև վտանգավոր նյութեր պարունակող սննդամթերք ու ոչ միայն։ Դա կարող է լինել նաև անձի հոգեֆիզիոլոգիական առանձնահատկությունները, որը կարող է պայմանավորված լինի այդ երեխաների ներշնչողականությամբ, սարսափ ֆիլմը նայելուց հետո նրա մոտ այնպիսի հոգեֆիզիոլոգիական փոփոխություններ, որոնք որ հանգեցնել են նաև ֆունկցիոնալ փոփոխությունների։ Դաշիրակ են պատրաստի կիսաֆաբրիկատներ կան, երեխաները դրանցից գնում են, վերում են ուսումնական հաստատություններ եւ չորջոր ուտում են։ Դա էլ է շատ վտանգավոր բան։ Վերջ ասեմ, չիպսեր, գազավորված ըմպելիքներ, մենք տեսնում ենք, որ երեխաները անտատ չարաշահում են դրան։ Էներգետիկ ըմպելիքները կարող են նաեւ կախվածություն առաջացնել, քանի որ պարունակում են մեծ քանակությամբ կոֆեին, իսկ դա հիվանդությունների միջազգային դասակարգչով ներառված է հոգեներգործող ու կախվածություն առաջացնող նյութերի խմբում։ Այն վնասում է նաեւ սիրտանոթային մարսողական համակարգերը, նաեւ գլխուղեղը։ Իսկ կարող են դրանք հանկարծամահության պատճառ դառնալ։ Իհարկե, այո, ասում են մասնագետներն ու բացատրում, մեծ քանակությամբ կոֆեինն առաջացնում է հաճախասրտություն եւ զարկերակային ճնշման բարձրացում, դա էլ իր հերթին հանգեցնում է ինսուլտի կամ ինֆակտի։ Սրտանոթային խնդիրներ կարող են ունենալ դեռահասներին եւ երիտասարդներին, շատ ավելի շատ իհարկե վերաբերում է սինթետիկ հոգեխթանիչներին, որոնք ազդում են ոչ միայն դոֆամինային համակարգի վրա, այլ նաեւ այլ համակարգերի վրա, որոնք նույնպես առաջացնում են տախիկարդիա, սրտի աշխատանքի արագացում ու նաև իհարկե առաջացնում է ճնշման կտրուկ բարձրացում, որի արդյունքում կարող առաջանա իհարկե հանկարծամահություն։ Դե էներգետիկ ըմպելիքները երեխաները օգտագործում են, մենք քրեական ուսումնական հաստատություն շատ ենք նկատում դա։ Պարզապես դրա արգելքի վերաբերյալ որևէ իրավական նորմեր չկան սահմանված,
Միակ օրենսդրական նորմերը, որոնք սահմանված են, դրանք վերաբերում են դպրոցական սննդագրին։ Այդ շրջանակներում է մենակ արգելված նման տեսակի ավտոդրատեսակների վաճառքը։ Ի դեպ, հանրապետությունում այս պահին հաշվառված է թմրանյութերից կախվածություն ունեցող 7 անչափահաս աստղա։ Նրանցից բացի, կենտրոնում հաշվառված է 18-ը բոլորած ևս 13 պատանի։ Երկու անչափահաս աղջիկել են այս տարվա ընթացքում դիմել կախվածությունների բուժման ազգային կենտրոն։ Նրանցից մեկը ուղեգրվել է Ավան հոգեկան առողջության կենտրոն, քանի որ թմրանյութերի գործածումից հետո նրա մոտ առաջացել են հոգեհաղթաբանական խնդիրներ։ Մեկի դեպքում իհարկե հետազոտություններով տոքսիկոքիմիական չհայտնաբերվեց, բայց իր դեպքում թե իր հարազատներ, այսինքն ընտանիքի անդամ, թե ինքը նշում էր, որ նախկինում ինքը գործածել է թե մետամֆետամին, թե մարիխուանա։ Այն խոսակցությունները, որ տերազմական շրջանում կա թմրանյութերի օգտագործում, տրանկվիլիզատորների օգտագործում, էներգետիկ ըմպելիքների օգտագործում եւ մի շարք այլ բաներ, դրանք մենք բացառել չենք կարող, բայց զարմանալիորեն որևէ քայլ չի ձեռնարկվում դրանց կանխարգելման նպատակով։ Կարող է ելքը մաբան չլինի, բայց այն, որ տվյալ տարիքում արդեն երեխաներ քաշում են նման պրոցեսի մեջ, մավան ելքը երևի թե դա փրկությունն է լինում։ Քիչ չէ նաև այնպիսի դեպքերը, երբ ծնողները ուսուցչից գաղտնի են պահում իրենց երեխայի մոտ առկա առողջական խնդիրները չգիտակցելով, որ դա կարող է անդառնալի հետևանքներ ունենալ։ Նախկինում յուրաքանչյուր ծնող պարտավոր էր պոլիկլինիկայից երեխայի առողջական վիճակի մասին ծանուցող տեղեկանք ներկայացնել դպրոց, որտեղ նշված պետք է լիներ, թե աշակերտը ինչ պատվաստումներ է ստացել ու ինչ առողջական խնդիրներ ունի։ Միջդեռ օրենքի այդ պահանջը կրթության գերատեսչության որոշմամբ 2023 թվականից ուժը կորցրած 26-րդ ձև հասկացողություն գործունեություն էր, որը պարտադիր էր երեխային ընդունելու համար։ Միևնույն ժամանակ ներառականության մեջ սա էր համարվում երեխայի եզրակացության տալու հիմքը։ Այսինքն պոլիկլինիկաներից պետք է ծնողը բերեր փաստաթուղթ, որով երեխային ընդունում էին դպրոց, եւ կարող էր այստեղ 90%-ով արդեն արտացոլեր երեխայի առողջական խնդիրները։ Ըստ կրթության փորձագետի, մենք ապրում ենք սոցիալական այնպիսի միջավայրում, որտեղ երեխայի առողջական խնդիրների մասին կարող են խոսել բոլորը ու թիրախավորել աշակերտին։ Հենց այդ հիմնավորմամբ էլ փաստաթուղթը դպրոց ներկայացնելու պահանջը հանվեց, բայց սրանով վտանգվեց առողջական խնդիրներ ունեցող երեխաների կյանքը։ Դպրոցը գոնե տնօրինության եւ բուժ աշխատողների տեղեկատվությամբ այսպես զինված լինեն երկուսն էլ, որպեսզի համապատասխան քայլեր ձեռնարկեն, եթե կա ինչ-որ կարիք, բայց տեղեկացնում են այն ծնողները, որոնք գիտակցում են սրա լրջությունից։ Ծնողը օրենսդրական որոշակի նորմերից ելնելով իրավունքն թաքցնել դա, բայց կան դեպքեր, որ ծնողները պետք է իրավագիտակից լինեն եւ տասնեկների հետ, հարապող ուսուցիչների հետ համագործակցեն եւ տեղեկացնեն, որ նման օրինակ խնդիրներ կան, որտեղ պետք է շատ ամուր աշխատի ծնող եւ ուսուցիչ կապը։ Դպրոցում աշխատող բուժանձնակազմը շարունակական վերապատրաստումների անհրաժեշտություն ունի, նրանք պետք է որոշակի գիտելիքներ ունենան ոչ միայն առողջապահության ոլորտի, այլև երեխաների տարիքային առանձնահատկությունների մասին, ասում է Սոֆիա Հովսեփյանն ու հավելում։ Ֆիզիոլոգիական փոփոխություններն ազդում են նաեւ աշակերտների հոգեբանության ըստ այդմ առողջության վրա։ Բուժքույրերի 90% ոսը չեմ նել պատկերացնում այս ամենը, որովհետև իրենք շատ լավ կարող են ներմկանային ներարկումներ անել, բայց իրենք չտիրապետեն, օրինակ, կրսեր դպրոցականի կամ դեռահասի հոգեբանությունից եւ այդ հոգեբանական փոփոխություններից, եւ այն թե ինչ կարող է բերել, ենթադրենք այն տարիքում, երբ որ դեռահասի օրգանիզմում ֆիզիոլոգիական փոփոխություններ են լինում, այդ տարիքում էներգետիկ ըմպելիքի օգտագործումը։ Իսկ ամենամեծ խնդիրն այն է, որ ոչ բոլոր դպրոցներն ունեն բուժաշխատող ընդունելու պարտականություն, օրինակ նոր երզնկայի միջնակարգ դպրոցում նման հաստիկ չկա։ Նույն պատկերն է մինչեւ 250 աշակերտ ունեցող բոլոր դպրոցներում։ Տեսախցիկից հեռու, ասում են դպրոցի աշխատակիցներն ու ամփոփում, իրեն ցույցը նման դեպքերում մնում է կենսաբանության ուսուցչուհին։ Դաթևիկ Աբրահամյան, Վահան Գուլոյան, Զոհրաբ Քրամյան, Սուրանկյան։